Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, երեկ մենք ներկայացրեցինք մեր անվտանգային ծրագիրը։ Անվտանգային ծրագրի ներկայացնելուց հետո շատերն են խոսում, թե ինչու ենք մենք ներգրավել օտարերկրյա պրոֆեսիոնալների, հույն մասնագետի եւ հիմնականում Իսրայելի հակաօդային պաշտպանության նախկին հրամանատար բրիգադային գեներալ Զվիկա Հայմովիչին։ Պատասխանեմ։ Ամենակարևոր պրինցիպը, որը մենք ուզում ենք վերցնենք, դա զինվորի անվտանգությունն է։ Մեր զինվորի անվտանգության հասնելու համար մենք կաշխատենք աշխարհի բոլոր լավագույն մասնագետների հետ։ Գեներալը աշխարհի 5 լավագույն հակաօդային պաշտպանության մասնագետներից է։ Մենք մեծ ջանքեր ենք ներդրել, որպեսզի ներգրավենք նրան եւ նրա թիմը Հայաստանի օդային պաշտպանության համակարգի վերաստեղծման գործում։ Ինչու՞։ Որտեղ 20 թվականին մենք հիշում ենք, որ ամենամեծ կորուստները մենք ունեցանք օդային պաշտպանության անկատարության պատճառով։ Այսինքն մեզ այս պահին հարց բարձրացնողները թե ինչու են հրավիրել։ Երբ որ քո որդին լինի սահմանին, քո որդին լինի պոստերում ու բայրակտարը իր գլխի վերևը լինի, դու կասես ինչու ես իսրայելցի բերել, որ այդ բայրակտարը գցելու, բայրակտարին խոցելու տարբերակներ առաջարկի մեր երկրին։ Թե կասես ճիշտ ես արել։ Դուք ձեր որդիների վրա օրինակ վերցրեք, ձեր եղբայրների վրա օրինակ վերցրեք։ Նույն մոտեցմանը դուք գնացել եք 20 թվականին, երբ որ ամբողջ Արցախյան զորքը չէր դուրս եկել ռազմական դիրքեր, որովհետև կենտրոնից հրաման էր եկել, որպեսզի չսադրենք Ադրբեջանին։ Այսինքն մենք ու դա բերեց նրան, որ առաջ օրը մենք ունեցանք շատ մեծ զոհեր, ունեցանք շատ խոցումներ տեխնիկայի, որպեսզի հասկանանք ինչն է փիլիսոփայական տարբերությունը մեր մոտեցման եւ այս մոտեցման մենք ասում ենք անվտանգությունը զինվորի առաջնային է։ Իրենք ասում են քաղաքական նպատակարարությունը, թիմայնությունը, թայֆայականությունն է առաջնային։ Զինվորի կյանքը առաջնայինն է, բոլորի հետ աշխատելու ենք դրա համար։ Այնպես ենք աշխատելու, որ վաղը մենք իրապես ունենանք փակոտ, ոչ թե հայտարարություններով։ Որպեսզի հասկանաս դու ունես փակոտ, թե չէ, մինչև պատերազմը, դու պետք է գտնես աշխարհում լավագույն հակաօդային պաշտպանություն ունեցող գնաս երկիրը գտնես, այս պահին դա Իսրայելն է, ու այդ համակարգի ստեղծողին, ով պրոֆեսիոնալ խորհրդատվություն կարող է տա իր թիմով։ Գիտեմ կան մտավախություններ այն հարաբերությունների, որը Իսրայելը ունի տարածաշրջանային երկրների հետ, բայց այդ հարաբերությունները նրանք ստեղծել են այսենց համագործակցելով։ Մենք էլ կստեղծենք այսենց համագործակցելով աշխարհի բոլոր ուժեղ ակտիվ գործոնների հետ, ոչ թե կփակվենք մեր մեջ, վերջում էլ կտեսնենք, որ բոլորը պայմանավորվեցին, բոլորը զինվեցին, մենք էլ մեր զինվորին թողեցինք առանց օդային պաշտպանության։ Մեր Աբովյան քաղաք էր հասե դրոնը, եթե չեք մոռացել։ Ասում եմ բանը, խեք պրոֆեսիոնալ աշխարհի 5 լավագույն մասնագետներից մեկին բերում։ Դուք խիչ եք արել էսի։ 8 տարվա մեջ միլիարդավոր ձեզ հարկ ենք տվել։ Ինչու՞ չեք արել։